Ինչու է Երևանցիներին մտահոգող թիվ 1 հարցը Երևանի ավականունիստի օրակարգում վերջինը։ Աղբահանության մասին քննարկումն առաջ բերելու ԲՀԿ խմբակցության առաջարկը ավականու իմ քայլը խմբակցությունը մերժեց։ 7 կողմ 32 դեմ 12 ձեռնպա, շնորհակալ եմ, առաջարկը չընդունվեց։ Պարոն քաղաքապետ, ի՞նչն է ստիպել ձեզ, որպեսզի նախորդ կամազների գնման նախագիծը, որ պետք է քննարկվեր ուրեմն կառավարությունում, ինչու՞ դուք նախորդ չեք տեղեկացրել մնացած 2 ընդդիմադիր ուժերին։ Իսկ ով է ասել, որ 24 կամազ պետք է լինի, այլ ոչ թե 15 կամ 30։ Դուք ունեք համապատասխան մոնիտորինգ։ Համոզված եմ չունեք։ Արդյոք քաղաքապետարանն ունի աղբահանության ծրագիր, որի համար 900 միլիոն դրամ է տրամադրում, հետաքրքրվեց Միքայել Մանրիկյանը, նախընտրի շուրջ բանավեճի հրավիրեց քաղաքապետին։ Ի պատասխան Հայկ Մարությանն ասաց, հիմա ընտրություններ ու քարոզարշավ չէ, բանավեճի մասին խոսք լինել չի կարող։ Մարությանը հավելեց նաև, որ քաղաքապետարանն իր գործողությունների մասին ավականու անդամներին պարտավոր չէ տեղեկացնել, հենց այստեղ էլ իրավիճակը թեժացավ։ Եթե ուրբաթորը հարկիքների արձա էր գնում հյուսիսային պողոտայում, մեզ դա տեղեկացնում են, բայց գլոբալ խնդիրների մասին, եթե քաղաքապետանը պետք է 900 միլիոն դրամի գնում կատարի, դա ավականու խմբակցությունները տեղեկացված չեն լինում։ Փետրվարին հայտարարված է տենդերը։ Բոլորը փետրվարից ամբողջ աշխարհը գիտի, որ 24 մեքենա մրցույթի են հանվել, որպեսզի գնում կատարենք։ Ինչի մասն է խոսքը, հարգելի դեպի, իսկ ոչ չգիտեիք։ Պահանջում եմ այս 6 ամսվա ձեր քաղաքապետանի և սանիտեկի միջև եղած նամակագրությունների բացահայտումը։ Եթե չբացահայտվի, մեզ մոտ կլինեն հիմքեր կասկածելու ինչ-որ սև գործունեությունների մասին։ 6 ամիս անց արձանագրում եմ, որ աղբանության խնդրի լուծման հարցում դուք ձախողել եք հարգելի գործընկերներ, և դա է պատճառը, որ կառավարությունը միջամտեց այս խնդրին։ Քաղաքապետանի բոլոր գործողությունները թափանցիկ են, վստահեցնում է Հայկ Մարությանը։ Չգիտեմ ինչ անենք, մնում է այդ պատերն էլ ապակուց լինի քաղաքապետներ, որ տերևա ոնց ենք շարժում, միայն կարելի է զուգահեռնի պատերը ապակուց չանել, եթե դեմ չեք։ Աղբահանության հարցի քննարկմանը մասնակցելու և խնդիրը բարձրաձայնելու համար նիստին մասնակցելու են եկել նաև ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավորներ Նաիրա Զորաբյանը և Միքայել Մելքումյանը։ Երևան այսօր կորած է աղբի մեջ, վերևից ներքև, աջից ձախ, հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք։ Խնդիրը ոնց է կարգավորվելու և ինչ լուծումներ առաջարկելու Երևանի ավականին։ Բոլորս մտահոգված ենք, որպեսզի քաղաքում վիճակը, այն նախընտրական խոստումները, որ տրված է եղել, շատ արագ երևանցին զգա, որ երկրում փոփոխություններ կա։ Օրակարգի 16-րդ հարցը Երևանի աղբահանությունը ավականու ԲՀԿ խմբակցության համար առաջնային է։ Խմբակցության ներկայացուցիչների հարցերը հիմնականում այդ խնդրին էին վերաբերում։ Եթե դատական գործընթաց սկսի սանիտեկ ընկերությունը, որը Հայաստանում նույնպես հերթական մի միջազգային ներդրող է, ինչպիսի հետևանքներ սա կարող է ունենալ մեր երկրի, մեր պետության և իմիջի և առհասարակ հետագայում Հայաստան ներդրումներ գալու առումով։ Գնահատում եմ հավանականությունը շատ ցածր, որ Սանտեկ կազմակերպությունը կարող է միջազգային դատարանում շահող լինել։ Ես սա ցավով եմ նշում, պարզապես, որ կարող ենք մենք դատական շատ ու շատ գործընթացներում խնդիրներ ունենալ։ Սա զուտ մեր շահերից ելնելով եմ ասում, և եթե այդտեղ կան խնդիրներ, որոնց մասին վաղը մենք կարող ենք իմանալ սանիտեկից, շատ ավելի ցանկալի կլներ, որպեսզի քաղաքային իշխանությունը դրա մասին խոսեր, բարձրաձայներ և ավելի հստակ ներկայացներ։ Ինչ այսպես կոչված սպառնալիքի մասին է պարբերաբար բարձրաձայնում սանիտեկը։ Սանիտեկը բազմաթիվ հարցերի մասին է բարձրաձայնում, բայց խորը կտամ սանիտեկին դրատեղ ուղղակի քաղաքը մաքրել։ Որտեղ է հատվում ճշմարտությունը սանիտեկ և Երևանի քաղաքապետ հարաբերություններում, նկատի ունենալով այն հանգամանքը, որ սանիտեկը մի բան է հայտարարում, քաղաքապետը մեկ այլ բան։ Հնչում են փոխադարձ մեղադրանքներ, բայց սայլը տեղից չի շարժվում։ Լավ կլիներ, որ սանիտեկից այստեղ մարդ լիներ և մեր բոլորին հուզող հարցերին պատասխաներ, որտեղ դա շատ կարևոր է, դա ամբողջ քաղաքին հետաքրքրող հարց է, և մենք օդում այսպես խոսում ենք, սանիտեկը մի բան է ասում, քաղաքապետանը մեկ այլ բան է ասում։ Ես խնդրում եմ ձեզ և հորդորում եմ, որ դուք նախ հավատաք քաղաքապետարանին, ոչ թե այլ ուրիշ ինչ-որ կառույցի, սա առաջինը։ Երկրորդը, կներեք իհարկե, բայց սա դատարան չէ, որ մենք բերենք ստեղ այդ ընկերությունը, մի կողմից ընկերությունը, մի կողմից մենք, և դատավորներով որոշենք ով է ճիշտ, ով է սխալ, դա կլինի դատարանում։ Ես խորհուրդ կտայի միջև կամազները ձեռք բերելը, եկեք ձևավորենք այդ ժամանակավոր ինչ-որ մի հատ ընկերություն, և փորձենք վարձակալությամբ մեքենաներ վերցնենք, փորձենք տեսնենք մեր մոտ ստացվում է, նոր գնանք այդ գնման գործընթացին, որովհետև եթե մեր մոտ չստացվի, մեր ձախողումը շատ թանկ է նստելու մեր վրա։ Մենք ստիպված ենք մտնենք այս պրոցեսի մեջ։ Հետագայում մենք միասին կորոշենք,
Երևանը կմնա որպես հա կողմ, կմնա որպես օպերատոր, թե այնուամենայնիվ պետք է լինի նորից մասնավոր այստեղ բերել։ Մենք պատրաստվում ենք կամ արդեն իսկ լուծարվել է պայմանագրերից մեկը սանիտեկի հետ, կամ լուծարվելու է այն, թե ոչ, երբ որ մենք արդեն ունենանք այս նախագիծը հաստատած։ Մեր միակ պահանջը դա մաքուր Երևանն է։ Եթե ընկերությունը, որը ստանձնել է այս պարտականությունը, կարողանա դա ապահովել, մենք միայն ուրախ կլինենք։ Եթե ոչ, մեր պարտականությունն է դա ապահովել։ Երևանի քաղաքապետը դժգոհ է սանիտեկի աշխատանքից, բայց վստահ է, կարճ ժամանակ հետո խնդրին դրական լուծում կտրվի։ Մաքուր Երևան պարտադիր լինելու, և մենք դրա ճանապարհին ենք։ Նախ և առաջ սկզբից սանիտեկ ընկերությունը ասվել էր, եթե դուք ապահովեք նորմալ բնականոն աշխատանքը ձեր և ապահովեք Երևանի մաքրությունը, մենք միայն ուրախ կլինենք։ Եվ սկսեցինք իրենց հետ աշխատել ամենուրա ռեժիմով, բայց տեսանք, որ այնուամենայնիվ իրենք թերանում են։ Մենք փորձել ենք իրենց օգնել, ամեն ինչ արել ենք, որպեսզի իրենք ոտքի կանգնեն։ Հայկ Մարությանի խոսքով տուգանվելուց հետո սանիտեկը նորից լավ չի աշխատում, ինչն էլ հիմք է հանդիսացել աղբանության համայնքային հիմնարկ ստեղծելու համար։ Օրակարգի հարցերը սպառելուց հետո հարց ու պատասխանի փուլն էր։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։